Կա խաբերություն, կա մարդկանց մոլորեցնելու միջոց ու նաև կա ստորություն։ Իմ կարծիքով պրեպարատը ամեն անգամ ասում եմ պրեպարատ, ամեն անգամ ինքսին վրա զարմում եմ, ասենք ոնց կարելի է նման բանին ասել պրեպարատ։ Նմա այս խաբերությունը, որը արդեն վաղուց ի դեպ շուկայում կա, սրա զոհը դարել են բազմաթիվ բազմահազար մարդիկ։ Եվ չունեն ոչ մի տարբերակ, ոչ մի ելք չկա, մարդկանց խաբում են, սա վաճառում են, անհետ կորում են, մարդը մնում է էշացված սենց կարգավիճակում։ Որպես սեքսոլոգ ես ձեզ խորհուրդ կտամ, որպեսի դուք աշխատեք ձեր ինքնավստահության վրա, ունեցեք նորմալ կարգին սեռական կյանք հարաբերություններ և դադարեք մտածել, որ ձեր սեռական օրգանը փոքր է ու դրանից դուք ձեզ վատը զգաք։ Ես լիքը անգամ խոսացել եմ դրա մասին։ Սեռական օրգանը չի լինում ուղղակի փոքր ու վերջ։ Դա չի կարող լինել մարդու միակ գանգատես։ Ոնց ասեմ, որ դուք պատկերացնեք, եթե սեռական օրգանի իրական չափի փոքրացում կա, ես հավատացնում եմ, որ դա ուղեկցվում է լիքը ուրիշ այլ նշաններով։ Վատը էն ա, որ նմանատիպ բաների հեղինակները մնում են անպատժելի մեր երկրում։ Եվ ոչ մեկ չի զբաղվում այդ հարցով, թե այդ բազմաթիվ մարդկանց, որ խաբում են, այդ գումարները, որ վերցնում են մարդկանց ձեռնից, ու ոչ մեկ չի կրում պատասխանատվություն այդ երևույթի համար, սա իհարկե շատ տգեղ երևույթ է։ Եվ գիտեք, ևս մեկ բան է շատ վատ, որ մարդիկ հավատալով նմանատիպ բաների, դրա վրա ծախսում են մեծ գումարներ, իսկ հիվանդանոց գնալուց, մասնագետի հետ խոսալուց արդեն նեղվում են, դժվարանում են գումար ծախսելուց։ Հասկանալի է, նախկինում շատ է ծախսել գումար, հիասթափվել է կամ առհասարակ մենք դե հայրս դե լացելու սովորություն ունենք։ Ինչ ասեմ, իմ միակ խոսքը, վերջնական խոսքը կարող եմ ասել, որը գուցե հասանելի լինի շատերին, գուցե մեկին հասանելի չլինի, մեկը մյուսի միջոցով փոխանցվի, այլն, դա խաբերություն է։ Երբեք թույլ չտաք, որ ձեզ խաբեն, նման բան գոյություն չունի։ Սեռական օրգանը ինչ ուզում եք քսեք վրեն, Սիլը Սուլեյման կքսեք, Սիլը Եսիմ ինչ կքսեք, չի մեծանալու։ Իսկ եթե ինչ-որ մեկը ձեր ծանոթներից կամ բարեկամներից պնդում է, որ ինքը քսել է ու արդյունքատես է սեռական օրգանը մեծացել, Եսիմ կասկածել է, էլի մի քիչ ամեն դեպքում։ Ուղղակի երևի կան իրավիճակներ, որ մարդն այնքան շատ է ուզում, դա այնքան շատ է ուզում, այնքան շատ է հավատում, որ երևի իսկականից իր աչքի համար վիզուալ, թվացial մեծանում է, հավատացնում եմ, մարդն ինքնախաբեցիան պես զբաղում, տվյալ դեպքում նման բան չկա ուղղակի։